office. Okay.
عنده خط مشتركه كبير في الجوانب. عن تقريبا اروع. Thank you.
من حق الشاطئ. اوكي اوكي استاذ اروح. Thank you.
Thank you.
Հաբարանեմ, մի հատ այդ կամերան բերի, ակումլյատրես նստում ա փոխը։
Ձեն կամերան բերեմ, դնեմ ես կենտրոնականը, որ կարեմ են ձեն։ Դավիթի մոտ հեռախոս չկա։ Կամերան պաս վեկը աչ կոմին է, սև կամերան, սև է։ Հա, թո կրիշկեն պագի բեր։ Կամրան էլ մի դիր։ Մի դիր էլ է, այդի դիրբերեն տարներս։ Դավիթ, հլա արի։ Նոտբուկը բացի հետ իմ նոտբուկից մի մեծ շան։ Thank you.
ti notebooka vekal kamera je bešte sasvim. Հերախոսով նկարես դա։ Մեզ հերախոս դնես նկարես։ Այնով նկարես։ Հասի մեջտը այդ մեջտը այդ մեջտը չէ։ Չէ, հեկալ եմ ապերտեմ։ Կարոչ խարակեսին։ Привет!
çıkarsa böyle bir nesil hanım kadının
Thank you.
Avon ձևը գիտի, ասա կմի ասնա։ Thank you.
Vasco.
後半にね、現在後半にある甘いさ。
Alika. Alika. Emily Yerokov, Ali Karakelyan.